Ողջույն։ Հունվարի 28-ն է հայոց բանակի կազմավորման 34-րդ տարեդարձը։ Մեր մաղթանքն է շուտով տեսնել բանակի վերականգնումը, պարտության տրամաբանությունից դուրս բերումը, որ դարձյալ դառնա խնդիր լուծող բանակ, ինչպես առաջ էր։ Իհարկե դա անհնար կլինի պարտված իշխանության հետ։ Բանակի հետ կապ չունեցողն ասում է Հայաստանի Հանրապետության բանակը իր միջազգայինորեն ճանաչված 29743 քառակուսի կիլոմետր տարածքի պաշտպանությունից դուրս այլ խնդիր չունի եւ չի ունենալու։ Սուտ է ասում։ Սկսենք նրանից, որ իր պահած Հայաստանի Հանրապետության բանակը այսօր չի պաշտպանում այդ 29743 քառակուսի կիլոմետրը։ Մեր տարածքից առնվազն 200 քառակուսի կիլոմետրը օկուպացված է, ու նա ասում է այդ տարածքները բանակով հետ բերելու խնդիր չենք դնում, այսինքն խնդիր դրված չէ պաշտպանել մեր 29743 քառակուսի կիլոմետրը։ Փաստենք, Հայաստանի այսօրվա իշխանությունը որևէ մասնակցություն չի ունեցել Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը, ոչ զինծառայողի տարիքում եղած ժամանակ, քանի որ ՔՊԱ-կան պաշտոնյաների կեսից ավելին բանակում չի ծառայել, ոչ ընդդիմություն եղած ժամանակ, քանի որ ՔՊ-ն ապրիլյան պատերազմին գնացել է դրա ավարտից 1.5 ամիս անց, եւ ոչ էլ իշխանության փուլում։ Փոխարեն այսօր թշնամու թելադրանքով ձևում չափում են մեր բանակը, կրճատում են թվաքանակը, ծառայության ժամկետը, սպառազինությունը եւ այլն։ Շատ հաճախ ենք լսում, որ Հայաստանի այսօրվա իշխանությունը ձեռնտու է մեր թշնամիներին, եւ այդ թշնամիների Թուրքիայի ու Ադրբեջանի կողմից լսել ենք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը աջակից խոսքեր։ Թուրքիայի արտգործնախարարը վերջերս հայտարարեց, որ հունիսին Հայաստանում տեղի ունենալիք ընտրություններին աջակցում են Նիկոլի վարած քաղաքականությունը, հույս ունենալով, որ կվերընտրվի։ Նիկոլը բացահայտ աջակցություն է վայելում մեր թշնամիներից, իսկ ինչպես կարելի է բնութագրել երկրի ղեկավարի, որին գովաբանում են թշնամիները եւ ցանկանում են, որ նա վերընտրվի։ Ժողովրդի համար այդ գովեստը կարծում եմ ազդանշան է, որովհետև երբ թշնամին ցանկանում է, որ քո այսօրվա ղեկավարը վերընտրվի, ուրեմն նա թույլ առաջնորդ է եւ կառավարելի է թշնամիների կողմից։ Թշնամիները գովում են ոչ թե ուժեղին, այլ նրան, ով չի դիմադրում, չի խանգարում իրենց շահերին։ Հեշտ է ճնշման ենթարկել, իսկ այս դեպքում անգամ ճնշման կարիքը չեն տեսնում, այնքան յուրային են համարում։ Ազգային շահով չի առաջնորդվում։ Եթե արտաքին հակառակորդը շահագրգռված է նրա վերարտադրությամբ, նշանակում է նրա քաղաքականությունը վնաս է երկրի դիրքերին, թուլացնում է անվտանգությունը, այսինքն ինքնիշխանությունը։ Այդպիսի ղեկավարը օգտակար է իր հակառակորդի համար, հարմար գործընկեր։ Եթե Հայաստանի իշխանությունը կարիք ունի վերընտրվելու համար դրսի ու հատկապես թշնամու աջակցության, նշանակում է, որ նա ունի լեգիտիմացման խնդիր, երկրի ներսում վստահությունը խարխլված է, ընտրվելու շանս չունի եւ դրսի աջակցության կարիք ունի աթոռը պահելու համար։ Իհարկե դրսի ուժերին ձեռնտու չէ ղեկավար, որը ներսում ունի աջակցություն, որովհետեւ նրան հովանավորելով կարող են պոկել ինչ ցանկանում են վերընտրության դիմաց։ Նման ղեկավարը այո անգամ թշնամու աջակցության կարիք ունի։ Չզարմանաք, եթե Ալիևը հայտարարի, եթե Նիկոլը վերընտրվի, Հայաստանի դեմ հարձակում չենք անի։ Աջակցություն են ցուցաբերում, որ մնա իշխանության, որովհետև ձեռնտու է։ Նրանք ոչ թե անձին են աջակցում, այլ նրա պահվածքը։ Թշնամուն բնականաբար ձեռնտու չէ հակառակորդ երկրի գլխին ուժեղ առաջնորդ։ Մեր թշնամիներին ձեռնտու է այսպիսի թույլ ոչ լեգիտիմ ղեկավարը։ Եթե քո երկրի ղեկավարի վերընտրվելուց ուրախանում է քո երկրի թշնամին, դա պատիվ չէ, դա պրոբլեմ է։ Իդեպ, նաև այդ ղեկավարի համար է պրոբլեմ։ Անրի Ֆիլիպ Պետեն առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ֆրանսիական զորքերի գլխավոր հրամանատար էր, հետո ռազմական մինիստր էր, 1940 թվականից պրեմիեր-մինիստր էր, վարեց պրոֆաշիստական գիծ, ստորագրեց զինադադար ֆաշիստական Գերմանիայի հետ, գլխավորեց Վիշիի պրոհիտլերյան վարչակարգը։ Հիտլերը բացահայտ գոհ էր նրա կառավարումից, որովհետև դիմադրություն չկար, ինքնիշխանությունը փաստացի հանձնված էր, բայց պատերազմից հետո Պետենը որպես թշնամու հետ համագործակցող ղեկավար դատապարտվեց մահապատժի, հետո այն փոխվեց ցմահ բանտարկությամբ,
ապրեց նման պայմաններում շատ երկար, մինչև 95 տարեկան։ Հիտլերը նաև գոհ էր 1938-ին Չեխոսլովակիայի խաղաղասեր ղեկավարությունից, արդյունքը երկրի մասնատում առանց պատերազմի։ Երբ թշնամի պետության ղեկավարները ցանկանում են քո ղեկավարի վերարտադրությունը գովաբանում են, դա նշանակում է նա չի հանդիսանում ռազմավարական խոչընդոտ, չի ուժեղացնում բանակը, հավասարակշռություն չկա, կանխատեսելի է և կառավարելի է։ Թշնամին գովաբանում է նրան, ում քայլերը կարող է հաշվարկել ու ուղղորդել։ Թշնամին չի սիրում անորոշություն։ Այժմ նրա համար խիստ անորոշ է, թե ինչ կլինի, եթե Նիկոլին փոխարինի ուրիշը, և խիստ հստակ է, թե ինչ կլինի այսպես շարունակվելու դեպքում։ Նիկոլը մնա, վստահ է, որ քանի ինքը խելոք է, չի լինի իր նկատմամբ կոշտացում, որովհետև չեն լինի ազգային թեմաներով կարմիր գծեր։ Թշնամին վստահ է լինելու, որ իր շահերը ոչ մի վայրկյան չեն վտանգվելու։ Չի վախենում, թե կլինեն հակադարձ քայլեր։ Երբ է գալիս Թուրքիայից ու Ադրբեջանից գովեստը, երբ Նիկոլը զիջումները ներկայացնում է որպես հաղթանակ, երբ պարտությունը ներկայացնում է որպես խաղաղության պայման, երբ Ադրբեջանի կամքին դիմադրելը ներկայացնում է որպես արկածախնդրություն, ռևանշիզմը, հանցագործություն, այս սրա համար են աջակցում Նիկոլին։ Թշնամին գոհ է, որովհետև իր պահանջները ներկայացնում են որպես միակ օրակարգ ու ժամանակը աշխատում է հենց իրենց օգտին։ Ճնշումները արդյունք են տալիս։ Բայց կան նաև ներքին գործոններ, որոնցով ևս բացարձակ ձեռնտու է Նիկոլը Էրդողան-Ալիև զույգին։ Թշնամին շահագրգռված է Հայաստանի այս ղեկավարությամբ, քանի որ նրա օրոք և շնորհիվ հասարակությունը բաժանված է, ընդդիմախոսությունը հալածվում է, եկեղեցին վարկաբեկվում է, ռազմաքաղաքական գործընկերների հետ հարաբերությունները զրոյական են, անվստահությունը բարձր է։ Ներքին թուլությունը արտաքին ուժերի ամենամեծ դաշնակիցն է։ Ժողովուրդ ջան, սա այսօրվա մեր իրավիճակն է։ Թշնամին վախենում է նրանից, ով հստակ ասում է այստեղից այն կողմ ոչ, ու պատրաստ է այդ գծերը պաշտպանել, ոչ միայն խոսքով։ Չի սիրում խելացի, ուժեղ, կամային ղեկավարի, չի սիրում ղեկավարների, որոնք հանրությանը կարող են մոբիլիզացնել, հանրության համար ընդունելի առաջարկ են ներկայացնում, պատերազմի ժամանակ դրսևորվել են ուժեղ գծերով, բանակ են հզորացրել, չեն կախված արտաքին հավանությունից։ Թշնամին չի սիրում այն ղեկավարին, որոնց վրա չի կարող բուլտով ազդել։ Եթե Թուրքիան ու Ադրբեջանը ուզում են, որ քո ղեկավարը մնա, դա ազդանշան է։ Երբ թշնամին լռում է, զգուշանում է, նյարդայնանում է, դա էլ է ազդանշան։ Պետության համար անվտանգ է այս երկրորդ տարբերակը։ Արիև անգամ Նիկոլին ծաղրելիս չի զգուշանում։ Ժողովուրդ ջան, երբ թշնամին գոհ է ղեկավարիցդ, ժողովուրդը ոչ, պետականության փլուզումը անխուսափելի է։ Կամ իշխանական բուրգը պետք է փլուզվի, կամ պետությունը։ Ղեկավարը, ում պահում են դրսից, ներսում չի կարող շատ երկար դիմանալ։ Կարճ ասած, խաղաղությունը պահում են հենց նրանք, ումից վախենում է հակառակորդը, թշնամին։ Ուժեղ ղեկավարին թշնամին լռությամբ է ընդունում, ոչ թե գովաբանում։ Թշնամու գովեստը ախտորոշում է։ Եթե հակառակորդը ցանկանում է քո ղեկավարի վերընտրվելը, պետք է հարց տալ. ինչի հաշվին։ Հիմա ուզում եմ հարց ուղղել. ժողովուրդ ջան, ինչի հաշվին է Նիկոլը մնալու։ Նրա ամեն անգամ մնալուց մենք կորցրել ենք։ 2018-ին ընտրվել է, կորցրել ենք Արցախի մեծ մասը, հետո կորցրել ենք Սև լճի մի մասը։ 2021-ին ընտրվել է, կորցրել ենք Արցախը ամբողջությամբ, ջերմուկից հատվածներ, կորցրել ենք Կիրանցը։ Ամեն տարի կորցրել ենք։ Հիմա մնաց ինչ է մնալու մեզնից, մեր Հայաստանից։ Կարծում եմ այս գիտակցումն է, որ պետք է համատարած ուղեկցի ընտրատեղամասեր, մերժելու Հայաստանում թուրքական, ադրբեջանական գերիշխանությունը, նրանց շահերի ներկայացուցիչներին, հենց այս գիտակցմամբ գնանք ընտրության, վստահաբար կիմանաք ոչ միայն ում մերժել, նաև ում վստահել պետությանն ու ժողովրդին առաջնորդելու ղեկը։